Շնորհակալություն, շնորհակալ եմ Տիկին նախարար համապարփակ զեկույցը ներկայացնելու համար։ Ես ընդհանուր առմամբ 3 հարց ունեմ։ Մեկը վերաբերում է վարորդական իրավունքներին։ Տեղյակ եք ըստ երևույթին, որ օրինակ Արաբական Էմիրությունները թույլ է տալիս այսուհետ մեր վարորդական իրավունքով երթևեկել իրենց երկրում, ինչը կարծում եմ туриզմի համար շատ նպաստավոր գործոն է, արդյոք դիտարկվում է նաև օրինակ Հայաստանի Հանրապետությունում այլ պետությունների վարորդական իրավունքը որպես այդպիսին հնարավոր վարորդական իրավունքով երթևեկելու հարցը։ Երկրորդ հարցս վերաբերում է սպանություններին։ Դուք նշեցիք, որ սպանությունների մեծ մասը կենցաղային բնույթի են։ Ես ուզում եմ իմանալ, արդյոք դա ընտանեկան բռնության դրսևորումներ են հիմնականում եւ ընդհանուր առմամբ ինչ վիճակագրություն ունենք ընտանեկան բռնության որպես հանցագործություն ինչ վիճակագրություն ունենք եւ նաեւ ֆինանսական բնույթի հանցագործությունները ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ չգիտեմ որքանով ճիշտ է որ վիճակագրությունը չի փոխվել, այդ մասով եք ուզենայի վիճակագրություն ունենալ, որովհետեւ վերջին ամիսներին շատ են եղել բողոքները, այդ թվում ազգային ժողովի պատգամավորներին են դիմել քաղաքացիները, որ այդ ֆինանսական բնույթի հանցագործություններ են տեղի ունեցել եւ դրանով զբաղվել է մեր հանձնաժողովը։ Կուզենայի այս մասով էլ մի փոքր ձեր դիտարկում եւ ինչ գործողություններ են արվում եւ որ գերատեսչության հետ համատեղ է արվում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, կարևոր հարցադրումների համար։ Ես նշեմ, որ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ նախաձեռնությունը եղել է ներքին գործերի նախարարության նախաձեռնությունը եւ մենք համատեղ քննարկել ենք այս համաձայնագրի ընթացքի հետ կապված տարբեր հարցերը, համաձայնագիրն արդեն իսկ ստորագրված է։ Պաշտոնական այցի շրջանակներում առաջիկայում արդեն մնացյալ process-ները եւս կապահովեն։ Նշեմ, որ հիմնականում այն երկրները, որոնք որ միջազգային ընդունված ստանդարտին համապատասխան վարորդական վկայականներ ունեն, այստեղ որևէ խնդիր չեն ունենում, բայց մենք ունենք տարբեր հայտեր տարբեր երկրներից, որ այդուհանդերձ կան որոշակի երկրներ, որոնք եւս ցանկանում են այս ուղղությամբ մեզ հետ շարունակել աշխատանքները, այնպես որ չեն բացառում, որ առաջիկայում մեկ այլ պետության հետ եւս կունենանք համաձայնագիր, որպեսզի նաեւ մոբիլությունը կարողանանք ապահովել բնակիչների, թե մեր քաղաքացիների եւ թե բնականաբար տվյալ երկրի քաղաքացիների։ Սպանությունների մասով Տիկին Վարդանյան հիմնական կենցաղային բնույթ ունեցող սպանություններն են եղել, առավելապես եղել են միջանձնային բնույթ կրող սպանություններ, որոնք որ տեղի ունեցել հիմնական ոչ ընտանեկան բռնության հետևանքով, սա ուզում եմ հստակ շեշտենք, մեծ մասը այդպիսի դեպքեր չեն եւ գերակշիռ մասը հիմնականում տարբեր անձանց միջև միջանձնային հարաբերությունների արդյունքում հանկարծակի ծագած վիճաբանության հետևանք են, սա եւս շատ կարեւոր է, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք սպանությունների մասին, դրանց վտանգավորության մասին, պիտի նկատենք, որ Հայաստանի Հանրապետությունը ուրախությամբ պիտի փաստեն, որ աչքի չի ընկնում կազմակերպված, նախապատրաստված լուրջ հանցագործությունների վիճակագրությամբ, որովհետեւ մեր վիճակագրական պատկերում շատ փոքր տոկոսն են կազմում այնպիսի հանցագործությունները, որոնք որ պլանավորված են, առավելապես նաև սպանությունների ընդհանուր պատկերում նկատում ենք այնպիսի դեպքերը, որոնք որ պահի ազդեցության տակ առաջացած վիճաբանության շարունակություն են որպես այդպիսին, ինչ վերաբերում է ընտանեկան բռնության ընդհանուր պատկերին, նշեմ, որ 9 ամսվա կտրվածքով արձանագրվել է 2117 հաղորդում, որը նախորդ տարվա համեմատությամբ աճել է բնականաբար, նախորդ տարի մենք ունեցել ենք 1675 հաղորդում եւ նաեւ նշեմ, որ 499-ով էլի ունենք աճ, գրանցվել է, կայացվել է նախազգուշացում միջոցառումը եւ 1405-ով անհետաձգելի միջամտության որոշումներ են կայացրել։ Անհետաձգելի միջամտության որոշումները նախորդ տարի եղել են 907-ը, կարծում եմ կնկատեք, որ այստեղ եւս ոստիկանության հսկողական պատկերի փոփոխություն ունենք եւ նաեւ բռնարարների նկատմամբ կազմվել է 1619 հաշվառման քարտ, նախորդ տարի նույն ժամանակահատվածում ունեցել ենք 1128 հաշվառման քարտ։ Նաեւ նշեմ Տիկին Վարդանյան, վստահ դուք եւս հատկապես որպես ոլորտով հետաքրքրված տեղյակ եք, որ նաեւ պարբերաբար շփումներ ենք ունենում քաղաքացիական հասարակության մեր գործընկերների հետ եւ ոչ թե ներքին գործերի նախարարությունն է միայն փաստում, այլ հենց մեր քաղաքացիական հասարակության գործընկերներն են փաստում, որ փոփոխվել է պատկերը եւ հատկապես ընտանեկան բռնության զոհ հանդիսած
զբաղեցող անձինք ավելի հաճախ են դիմում ոստիկանությանը եւ մենք կարողանում ենք այս դեպքերը ընդհանուր պատկերում գրանցել եւ հետեւողականորեն շարունակել, բայց մի խնդրի եմ ուզում անդրադառնալ, որը այս պայծրությամբ մեր թիրախում է։ Մենք ունենում ենք պատկեր, որ կիրառվում է նախազգուշացում որպես միջոցառում, անհետաձգելի միջամտության որոշումներ, բայց հետագայում այս որոշումները բողոքարկվում են դատական կարգով եւ հաճախ մենք չենք պահպանում այն դիրքավորումը, որը որ ունենում ենք մինչեւ դատարան գնալու իրավիճակը։ Այստեղ քննարկել ենք հարցը նաեւ բարձրագույն դատական խորհրդի մեր գործընկերների հետ եւ շարունակելու ենք նաեւ վերապատրաստումները ոլորտում ներգրաված բոլոր անձանց, որպիսի ընկալումը ընտանեկան բռնության դեպքերի վրա հասնող, այսպես ասեմ, կայծակնային էֆեկտով հետևանքների կարողանանք ճիշտ պատկերացնել եւ այսպիսի որոշումները ուժի մեջ թողնենք պրակտիկայում, բնականաբար խոսքս իրավաչափ որոշումների մասին է, այստեղ որևէ մեկը որևէ ձևով չի անդրադառնում ոչ իրավաչափ որոշումներին, բայց այստեղ դաշտ ունենք դեռ աշխատելու, որպեսզի կարողանանք ավելի լավ պատկեր ապահովել պաշտպանական որոշումների, այսպես ասեմ, ընդհանրական ձևակերպման կիրառման տեսանկյունից։ Ինչ վերաբերում է ֆինանսական հանցագործություններին, ես ասեմ, որ ենթադրում եմ նկատի ունեիք խարդախությունները, որոնք որ մեր քաղաքացիների նկատմամբ իրականացվում են նաև համացանցն օգտագործելով, իրականում դեպքերի աճ ունենք կիբերհանցավորության տեսանկյունից։ Իհարկե, այստեղ պիտի փաստենք, որ հիմնական մարդու գիտակցության վրա, ճակերտավոր ասված հենված հանցագործության մասին ենք խոսում, որովհետև եթե մեր քաղաքացիները օրինակ պատրաստ են 5000 դրամի դիմաց վաճառել իրենց WhatsApp հավելվածը, իրենց այլ տվյալները, որոնք անձնական բնույթ ունեն եւ հետագայում կարող են դառնալ շահարկման առարկա եւ օգտագործվել որպես հանցագործության, այսպես ասեմ, միջոց, այստեղ կարևոր աշխատանքը գնում է էլի դեպի իրազեկման միջոցառումները եւ մենք ընթացիկ տարում, երբ որ հասկացանք, որ այդուհանդերձ ոստիկանական էջով, ներքին գործերի նախարարության պաշտոնական էջով տարբեր հաղորդումներ տալը միևնույն է որոշակի առումով իրազեկվածության խնդիրներ առաջացնում է, մենք գործարկել ենք Telegram-յան առանձին ալիք, որպեսզի որևէ ձևով չկապակցվի որևէ հանցագործության հետ որևէ լուսաբանում, կիբերոստիկանություն էջն է գործարկվել եւ այնտեղ պարբերաբար մենք տալիս ենք իրազեկման տարբեր, այսպես ասեմ, նյութեր, որ մեր քաղաքացիները կարողանան արդի մարտահրավերներին ավելի ինտենսիվ հետևել եւ հասկանալ, թե ինչ քայլեր պիտի ձեռնարկվեն։ Անդրադարձել ենք բանկային քարտերի տվյալներից մինչև կարևոր, այսպես ասեմ, իրադարձություններ, որոնք կարող են ստիպել, որպեսզի անձինք դառնան հանցագործության զոհ եւ հետագայում բնականաբար անձանց մոտ օբյեկտիվ մտահոգություն է գալիս, որ ֆիքսվել է հանցագործությունը, հանցագործության բացահայտումը, որպես այդպեսին չի բավարարում իրենց եւ այստեղ այս տեսանկյունից արդեն կարիք ունենք նաեւ իրավապահ համակարգի կարողությունների զարգացման, նաեւ կիբերլաբորատորիայի ստեղծման աշխատանքներին ենք ձեռնամուխ եղել, որպեսզի այս տեսանկյունից եւս ճակերտավոր թվային ոստիկանության գաղափարը եւս լինի, որովհետեւ եթե ավանդական ձևաչափից մենք անցում ենք կատարում հանցագործությունների կատարման տեսանկյունից համացանցում հանցագործությունների կատարմանը, տրամաբանական է, որ ոստիկանական, այսպես ասեմ, աչքը համացանցում պետք է շատ ավելի սուր լինի եւ գործիքակազմը համացանցի տեսանկյունից պետք է շատ ավելի ամուր լինի, որպեսզի կարողանանք բացահայտել այս խումբ հանցագործությունները եւ առաջիկայում այլ վտանգավոր տենդենսներ չունենանք։